ամեն տարի ես եմ պատրաստել։ Փարաջանովիցանում նարնստիկին ունեի Հարիսայի չի նշվում։ Արդեն 15 տարի հանճարի տան ֆոնդապահն է, այդքան ժամանակ էլ Փարաջանովի տարեդարձի սեղանի գլխավոր ուտեստը նա է հյուրասիրում։ Հատիկավոր է, ասենք Հարիսան շատ մարդիկ են լինում հյուրեր, դրա համար բնականաբար Հարիսա ենք պատրաստում։ Հյուրերը դեռ չկան սեղանի շուրջ Փարաջանովի տուն-թանգարանի աշխատակիցներն են։ Տնօրենի սպահը կանգիր գիտեն Փարաջանովյան լեգենդները եւ հունվարի 9-ը դրանք վերապատմելու օրն է։ Այդ պայմաններում նկարեց ֆիլմ ամ Ուկրաինայում, որը ամբողջ աշխարհը ճանաչեց իրան։ Ինչ ուժեր պետք, ինչ տաղանդեր պետք դրա համար։ 93 տարի առաջ Թիֆլիսում ծնվեց հայը, որը բանտ նստեց իր ոչ սովետական մտածողության համար։ Նա հանճար էր առանց սահմանների, որ ստեղծեց նոր արվեստ, իր անվամբ։ Գոդարն ասում էր, Փարաջանովը կինոյի տաճարի վարպետն է։ Վարպետի այդ աշխարհը պահպանել է թանգարանի աշխատակիցները իրենց առօրյա միաժամանակ սուրբ գործն են համարում։ Թանգարանի աշխատողները ամեն օր են նրա հետ շփվում, ոնց որ թե հենց աշխատանքների հետ, կենսագրության հետ, էքսկուրսիաներ են պատմում։ Բայց այսօրը մի քիչ ուրիշ է, որ գալիս են շատերը եւ սկսում ենք վերհիշել նրան։ Նրա փոքրիկ սենյակը լցված էր կոլաժներով, նատյուրմորտներով, չորացած ծաղիկներով, այսօր միայն թարմ ծաղիկներ են Սերգեյ Փարաջանովի շիրիմին, Կոմիտասի անվան Պանթեոնում։ Վիտալի Գրիգորյան, Վանավակյան, ժամը լրատվական։